Մենք ունենք բանախոս դրսից, Դեն Յորքը, ինտերնետ հասարակություն, Low Earth Orbit արբանյակ նախագծի ղեկավար, որը on-line ելույթ կունենա, ինչպես նաև մեր հյուրերն են եւ բանախոսները, Իգոր Մկրտումյանը, որը ներկայացնում է ինտերնետ հանրություն ՀԿ խորհրդի նախագահան, ՀԲՏ նախարարության կապի բաժնի պետ Կարեն Գրիգորյանը եւ ՀՑԿ հեռահաղորդակցության վարչության պետ Գևորգ Գևորգյանը, շնորհակալություն եւ մեր թեմայի մոդերատորն է լինելու Վահան Հովսեփյանը։ Շնորհակալություն։ Հա, երախսը սուր դրեցի։ Ժողովուրդ ջան, ողջույն, նորից ողջույն, բարի վերադարձ շատ հաճելի ուրեմն արարողությունից, որը կոչվում էր ճաշ, բայց մենք ունենք ստեղ շատ արդիական խնդիրներ քննարկելու։ Հիշում եք մեր բացման խոսքի ժամանակ նշվեց, որ մենք նախ պետք է հասկանանք արդիականությունը, կարևորությունը պահի, բայց նաև դրանից հետո պետք է հասկանանք ոնց հասնենք այդ խնդիրների լուծման եւ այդ խնդիրների լուծման ուղիներից մեկը հենց ենթակառուցվածքների համապատասխան զարգացումն է եւ ապահովումը իրանց գործունեության ապահովումը տարբեր իրավիճակներում եւ դրա համար մենք ունենք այստեղ այն բանախոսներին, որոնց որ ունենք, ես կառաջարկեմ առաջինը խոսք տալ մեր արտասահմանյան գործընկերոջը Դեն Յորքին, որը որ մեզ կծանոթացնի արբանյակային ինտերնետի հնարավորություններին եւ ինչ դա կարող է տալ թե անվտանգության տեսակետից, թե ցանցերի redundancy ոնց էր հայերեն ժողովուրդ։ Ախ, հաջան։ Կրկնողություն։ Անխափան, այսպես ասած, օգտագործման կիրառման հնարավորություններին։ Դեն հիմա դու մեզ լսում ես արդյոք։ Դեն Взываем к тебе. Hello. Дэн, հարաճ դեպի презентация. Okay. Thank you for inviting me here. Համեցեք. Okay, are we good to go? All right. Thank you for inviting me here to this panel, and I apologize I cannot speak Armenian, so thank you for letting me speak here in English. So I was asked to speak a little bit about about low Earth orbit satellites and Starlink. At the Internet Society, I am the chair of a project. I'm leading a project focusing on looking at these low Earth orbit satellites and looking at what they're about and how they work. We at the Internet Society believe that the Internet is for everyone, and we want to look at how do we connect the unconnected. Low Earth orbit satellites seem to be a great way to go and do that. You've seen a lot of press, a lot of media focused on Starlink, in particular from SpaceX, particularly with the situation happening in Ukraine, with other places around the world where connectivity has been limited. The interest in LEOs, in low Earth orbit satellites, is partly because the traditional satellites that we've had are out in what are called geosynchronous or geo orbit. They have a long latency to get to them. There's a long lag. It can be as much as 600 plus milliseconds. We can't really do a Zoom call on a connection over a geosynchronous satellite. LEO systems, though, offer low latency connections so that you can be able to have conversations like this over Zoom or gaming, video calls, high frequency trading. Those kind of things are possible with LEOs. This image shows, if you look on the left side, you can see down here by Earth is all of the LEO space. It's for basically 2,000 kilometers and less. And that is where we have most all of the satellites that are in operation today. We also have the International Space Station, other space stations that are going on. All of that happens down in that LEO area, down in that space. Way out at the other end, at the far end, is where the geosynchronous satellites are. They're at around 36,000 kilometers away from Earth. And that's really the difference that we see. But in order for these to work with a geosynchronous satellite,
You can have one way out at 36,000 kilometers, and it sees a lot of the Earth. And so you can have only maybe 3 or so that give you coverage around the entire world. With the LEO satellites, they're so close, and so we wind up having what are called constellations of hundreds or sometimes thousands, tens of thousands of satellites that are being planned that will basically give the kind of connection all around the Earth, many thousands of them in a mesh, in a kind of web like that. We're also seeing a lot of interest because we've had very strong advances in rocket technology and satellites. We can now mass produce satellites. Companies like SpaceX, Amazon, others are mass producing. They have assembly lines where they are creating these satellites. It's a whole different world from how it was before, when it would take months or years to create some of the individual satellites that would be launching. We're seeing a lot of great examples of where people are using these LEO systems in different ways. Individual users who were not able to receive connections before, they are now able to do this. We're seeing community centers. A lot of people may be installing community networks, local Wi-Fi, and they're using LEO satellite systems as what we call in the industry backhaul, as connection back to the rest of the internet. They're using LEO satellites to go and do that. Airplanes, ships, we're also seeing a lot with disaster response and the ability for people to be able to, recently there was a hurricane. I live in the United States. There was a hurricane in Florida, which left a lot of people without power. People were able to go in there with Starlink connections and be able to get set up again with internet access very quickly and rapidly. So a question that the panel asked me to talk about a bit was, how can LEOs be used to provide redundancy? One of the things to look at is how LEOs work. There's really 3 different parts to them. One is this constellation of satellites. These are the hundreds or thousands, tens of thousands of satellites that are orbiting the Earth, and they're arranged in what they call shells in English, where you have different layers, basically, of satellites. And there's a whole relationship about how you go and get those licenses, et cetera, but the satellites are there. The second part is what the satellite industry calls a user terminal, which is really, it's the antenna. It's the pieces that you use to connect your computers out there. So you have that antenna, which if you've seen pictures of Starlink, it looks about the size of a pizza box that you might have. And it has the antenna. They also may sell it with a router. They may sell it with other kinds of information or pieces there as well. So that's the user terminal. And then you also need ground stations. The ground stations are what the satellites talk to connect to the rest of the internet. Now, if you look at this, how this works in a typical environment, the user would be here on the left side, with the satellite dish, the local dish. They'd be connecting up to a LEO satellite, which would then connect back to a ground station that would then connect out to the internet. Now, that's how it works normally, but the satellites are moving very quickly. They're going across the sky very quickly. So what often happens is that the connection you use to send your packet, say your request for a web page or to be part of this Zoom call, might go from one satellite to the ground station, but then the response might actually come back through a different satellite. So these antennas, the user terminals, have to be quite sophisticated and be able to understand how to connect to different kinds of satellites in different ways and track multiple satellites and work with it in that way. Another interesting aspect of LEO-based constellations that happened is the idea of using lasers to connect between the satellites. So what happens is you actually are able to go and connect up your antenna, your user terminal, connects to a LEO-based satellite, which then connects across the other satellites to a satellite that's in range of a ground station and connects down. We've seen this at play at being able to help people connect from the middle of the ocean or from places in Antarctica where there aren't ground stations that are able to go and do this. So this is a newer technology. It's something that is starting to be deployed, but it offers this ability to connect over a longer distance. So when you're looking at redundancy of local fiber option, these
this kind of connectivity allows you another way to connect with, again, a high-speed kind of connection. Another question that people ask is, what can LEO systems not yet do? What are they not good for? This is this chart. I don't know how well you can see it there, but the key point is, if you look at that the middle column of the blue dots that are going down, that's the download speed of Starlink and also regular fixed broadband connectors. This is some data from the from Ookla, one of the services out there that operates speedtest.net. And you can see, if you look at that, Starlink has very quick download speeds. The one place where it's a little different is if you look at these numbers for latency, for the lag time, you still got to go from Earth to space and back. You don't have to go as far with LEO, but you do have to go up and back. And so if you look at the parts that are not circled here, you're seeing latency times of around 40, 43, 48, 53. You're seeing those kind of times. Fiber optics still provides a lower latency. So for people really looking for the highest speed connections or with the least amount of latency, this is a place where fiber is still important. The other aspect is in upload speeds. The upload speed through a LEO system today is slower than the download speed and slower than what you get in this. This may change. SpaceX is still rolling out its systems. Other systems are just coming online or launching. So this may change. But today, in November 2022, latency will probably always be quicker with fiber, but the upload speeds are quicker as well in sort of this redder space. Another question that was asked was, are LEOs enough to serve all the future things that we want to do, whether it's telemedicine, IoT, or whatever it may be? The only answer I can give you is maybe. We don't really know. The capacity of systems is not yet understood. We really only have one, Starlink, and they've launched about 3,000 of their satellites, but they have another 1,000 that they're planning to launch. And they're actually planning to launch, they have another Generation 2 shell, they're called, which will have about 30,000 satellites. Amazon's Project Kuiper is launching early next year. OneWeb has a number of its satellites already up, and it's launching some more. So we don't have a lot of experience understanding the capacity. It could be there. We could have the capacity to do all of this, but it largely depends upon how they launch. We're just starting to see some independent research, emerging. We need more research. We need to understand the capacity of what these kind of systems are. As I noted in the slide, there have been some concerns about the capacity of Starlink right now, but it's not clear whether those are just growing pains as Starlink launches more. Is this part of what a LEO system is about, or is it just scaling while we go and build this? The other piece to know is that SpaceX's Starlink gets a lot of the attention, but there are many other systems that are being planned or launching. I mentioned already OneWeb and Amazon. There's also Telesat. There's a number of systems out of China. There's an Indian system that may be launching. There's a system out of Rwanda that may be launching. There's a number of IoT-related constellations. There's monitoring systems. There's a lot of others. There's about, as I note here, 16 companies have filed what we're calling mega constellations with thousands of satellites. They filed those with the ITU. There's also people looking at how you combine the LEO systems with the GEO systems that are already out there. So we don't really know whether the capacity will support all of these things. Maybe in a year, 2 years, we'll get a better sense, but we don't know today. The final question that I was asked was, what has to happen with government approvals in order to have this in Armenia and anywhere? Basically, there are three aspects going back to those components I mentioned. The satellite constellation uses spectrum to communicate to the individual user terminals and to the ground stations. Those spectrum, the usage of that spectrum, needs approval or licensing from every country in which the system is going to operate. So right now, SpaceX has people that are just focused on going around to every country,
and getting approval from the regulators to operate in those spectrum bands. So for it to operate in Armenia, your telecom regulator, your spectrum regulator would need to approve this for Starlink and then for Amazon, for OneWeb, for any of these systems that are going to operate. That approval needs to be had. Secondly, that user terminal is a consumer device that's being sold into your country. And so it needs to have those approvals, whatever it may be, safety, environmental issues, whatever kind of things you would have, like if you were selling a Wi-Fi router or something else. And then the ground stations as well. Typically, you need a ground station within a certain range to be able to go and be connected out to the internet. That, again, typically involves authorization, approval from the local regulator as well. So those are the questions. There's a lot of potential. I think the real question we have before all of us at this IGF and other events is how do we shape the future of LEO internet access? So thank you very much. I look forward to answering questions or participating in the discussion. Միած ծափահարենք, այսենց ակտիվ։ Դань, մերսի, շատ լավ պրեզենտացիա էր։ Մի հատ հարց ունեմ, էլի, տեսնենք էլ ինչքանով եք ուշադիր դուք հետևում այս պրեզենտացիային։ Ինչ հեռավորության վրա են գտնվում, Գրիշա, դու մի ասա։ Ինչ հեռավորության վրա են գտնվում երկրից այս արբանյակները, LO-ները։ 2-ից ցածր։ Իսկ ով գիտի Starlink-ի արբանյակները որ հեռավորության վրա են գտնվում, նես միջինում։ Դե լավ էլի, դե ՀՑԿ-ն ամեն ինչ գիտի, մենք գիտենք որ գիտի ամեն ինչ։ Լավ, այդ գիտեք, լավ։ Հիմա Դань, էլի մերսի, ապրեք։ Հիմա մի քանի հարց ունեմ ձեր պրեզենտացիայի վերաբերյալ մեր բանախոսներին։ Հարցս իրական վերաբերում է թե մեր բարձր տեխնոլոգիական նախարարության ներկայացուցիչին, թե մեր ՀՑԿ-ի ներկայացուցիչին։ Չնայած այս low orbit-ները իրանք ցածր օրբիտայի վրա են, բայց մենք գնում ենք սկզբից բարձր տեխնոլոգիաների նախարարություն, հա։ Ինչ օրենսդրական խնդիրներ մենք ունենք կամ ՀՑԿ-ի ներկայացուցիչին, ինչ կարգավորման խնդիրներ մենք ունենք, որպեսզի այս արբանյակները այստեղ կարողանանք օգտագործենք։ Կան ընդհանրապես տենց խնդիրներ, օրինակ ինչ որ մեկը ուզենա Starlink-ից օգտվի, կարա օգտվի թե ոչ։ Ազգակիցներ։ Միացնենք, լսվում է։ Սկսենք բարձրից, այո։ Կարգավորման հետ կապված խնդիրներ չկան։ Այսինքն ծառայությունները մատուցելու հետ կապված։ Ինչի համար, որտեղ ոնց որ ընդունված է, պետք է դիմի, ստանա լիցենզիա եւ ծառայություններ մատուցի։ Դիմում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, հեռահաղորդակցության ծառայությունները մատուցում եւ ծառայում, բայց այդտեղ խնդիր մենք ունենք ուրիշ բանում։ Այ ինքը նշեց խոսքի մեջ սպեկտրի հարցը։ Սպեկտրը, ինչպես բոլորիդ հայտնի է, ինքը իրենից ներկայացնում է սահմանափակ ռեսուրս ցանկացած երկրի համար։ Եվ նույն ձևի մեզ մոտ նույնպես կա խնդիր այն հաճախականությունները, որ պետք է իրանք օգտագործեն, արդյոք ազատ են մեզ մոտ։ Պարզվում է, որ ազատ չեն։ Մենք ունենք եւ ընդ որում ոչ միայն ազատ չեն, այլ օգտագործվում է կառավարական նշանակության հաճախականությունների տիրույթում։ Եվ այստեղ մենք հիմա ունենք խնդիր, որը դեռ ուսումնասիրման կարիք ունի ազատականացնելու հետ կապ։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ կառավարության պատճառով մենք չենք կարող օգտվել արբանյակային ինտերնետից։ Կառավարությունը կապ չունի, կառավարական կապի համար նախատեսված հաճախականային շերտերը, որից օգտվում են նաև պաշտպանության նախարարությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը, այդ հաճախականությունը օգտագործվում էր եւ այն հասկացանք, այսինքն ինչքանով հասկացանք, կարգավորման խնդիրներ ցույց մենք ունենք, եկեք ռեսուրս հաճախականային տրամադրելուն, այսինքն պետք է ազատականացնել, նորնայից հետո տալ, բայց դա արդեն խնդիր է իրական։ Ֆանտաստիկ։ Եկեք մի հատ լսենք նաև ՀՑԿ-ի ներկայացուցիչ Գևորգ ջան, ձեր տեսակետը։ Դե, ասենց ասեմ, հանձնաժողովի տեսանկյունից ցանկացած ծառայություն, ցանկացած տեխնոլոգիայի մուտք ողջունելի է եւ այս տեսանկյունից, ինչպես գոլեգան նշեց նախարարության, ստեղ ոչ թե ինչ որ կոնկրետ ինչ որ այսպես ձևակերպենք sense խնդիր, բազապես ցանկացած ծառայության մուտքի հետ կապված նման հարցեր առաջանում են այդ տեսանկյունից
հաճախականությունների ազատականացման գործընթաց կա, որը որ ընթանում է, մեզ դիմել էր որոշակի պարզաբանումների օրենսդրության SpaceX ընկերությունը, մենք այդ բոլոր ուրեմն քայլերի, հերթականության եւ խնդիրների վերաբերյալ իրենց էլ ենք տեղեկացրել, այսինքն նորմալ գործընթաց է, որը որ նախատեսում է, ուղղակի ի տարբերություն այլ ուրեմն արբանյակային ծառայությունների Starlink-ի պարագայում օգտագործում է շատ ավելի լայն սպեկտր, բավականին լայն սպեկտր եւ անհնար էր այդ սպեկտրում տեղ չգտնեին նաեւ կառավարական օգտագործողների ուրեմն օգտագործողները իրենց սարքավորները այդ իսկ պատճառով այս գործընթացը ինչպես գոլեգան նշեց ընթանում է Այսինքն գնդակը մեր կողմում է եւ մենք ինչ որ գործողություններ պետք է անենք, այո, թե SpaceX-ի կողմն է։ Չէ, գնդակի այս կողմ այն կողմը չի, պարզապես ընթացքը ոնց որ ասած արդեն հանձնաժողովը դիմել է նախարարությանը եւ քննարկումները արդեն կառավարական մարմինների միջև արդեն տեղ են ունենում։ Շատ լավ։ Մենք ունենք այստեղ մի մասնակից, որը շատ հարցեր է տալիս։ Ես արդեն կարծես թե ստացել եմ այդ մասնակցից մի հարց, իսկ երբ է դա տեղի ունենալու։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, պարզապես ինձ չի վերաբերում էլ։ Նախարարության ներկայացուցիչ։ Իրականում հարցը այդ պարզ հարց չի։ Ինչի համար եմ ասում, որովհետև այդ տիրույթները ես նշեցի, օգտագործվում են այնպիսի մարմինների կողմից, որը երկրի անվտանգության ապահովման գործընթացներն է իրականացնում։ Եվ հետևաբար հաճախականություն ազատել նրանց կողմից նշանակում է փոխարինել մեկ այլ համակարգեր իրանց մոտ, որոնք պետք է օգտագործեն այլ հաճախականային տիրույթներ։ Իսկ կողքի երկրներից ինչ որ մեկը արել, հա, տեղեկեք։ Մեր շրջապատից ոչ մեկ էլ չի արել։ Ոչ մեկ տիպը Վրաստան, ոչ Ադրբեջան, Թուրքիա, ստեղ Ռումինիա տարբերություններ կան մեր եւ Վրաստանի միջև, ինչի համար բոլորիս հայտնի է Վրաստանը ավելի շատ ուղղվածություն ունի, միտվածություն ուներ դեպի Եվրոպա, այսինքն իրանց հատուկ ծառայություններ, պաշտպանություն, նրանք գնում են դեպի մոդեռնիզացիա եվրոպական տեխնոլոգիաներով։ Մերը առայժմ պահպանվում է այսպես ասած ռուսական ուղղությունը, որտեղ որ այդ հաճախականությունները օգտագործվում են հենց ռազմական նշանակության տիրույթներում։ Ինչ վերաբերվում է, հիմա ես ասեմ մի հատ կարևոր պահ կա, երբ որ կյանք է մտնում որևէ համակարգ, այդ համակարգը ստանդարտի պահանջ ունի, այսինքն ստանդարտացնելու։ Դրա համար օգտագործվում է ՀՄՄ-ի կողմից արդեն նախորդ հաստատված ինչ որ տիրույթներ, որտեղ որ գործունեություն կարող են իրականացնել այդ համակարգերը։ Այսինքն արտադրողից սկսած միջև սպառող գնում է մի ամբողջ շղթա համաձայնությունների, օգտվելով նախորդ արդեն ՀՄՄ-ի կողմից տարիներ դեպի ապագա նայող գործընթացների համար նախատեսված հաճախականային շերտերից։ Այսինքն, եթե դու արբանյակ ես բաց թողելու, այսինչ նշանակության, այսինչ կապի համար, սա աշխատելու է այսինչ տիրույթում։ Հիմա սա լրիվ նոր տեխնոլոգիա է եւ շատ արագ մտավ կյանք։ Ես ասեմ, որ այդտեղ երկրներ կան, որ հետ են մանում այդ արագությանը հասնելուն, փոփոխություններ իրականացնեն իրանց մոտ էլ ինչ որ մի բան պետք է ազատես, որ դրա համար ապահովես հաճախականային տիրույթ։ Ես դες ասեմ միայն արբանյակի հետ կապված չի դա կապված է առօրյայի հետ, ասենք 5G-ի հետ կապված է լակ։ Մենք այսօր 5G-ի համար ընդհանրապես կարողացել ենք 60 մեգահերց ազատականացնել, չնայած դրան արդեն աշխատանքներ ենք տարել, մի փուլ ենք անցել եւս 100 ենք ազատականացրել, մոտարապես մեր գնահատմամբ մոտակա մի քանի ամիսների ընթացքում կարող ենք ավելացնել եւս հասնել դա ընդհանուրի 720 մեգահերցի։ Բայց 720-ի չեմ ասում, արդեն հստակ բաներ ունենք, էլի նախանշված։ Հա, իհարկե։ Ասածը ես հուսով եմ, որ հասկացաք ինչ նկատի ունեի, մենք ստեղ ուղղակի մի հատ էլ հարց ունենք։ Գործընթացը շատ բարդ է, տենց էս չի, որ վերցնում ես, մենք էս ենք անում։ Մենք ուղղակի պատրաստ ենք համակարգ փոխել բանակում, ասենք հակաօդային պաշտպանության այսօր։ Okay, չգիտեմ։ Մի հատ ստեղ հարց կա ճիշտ ասած, էլի այդ փաստորեն ունկնդրից պարոն Գևորգյանն նշեց, որ գործընթաց կա,
դուք էլ համաձայնվեցիք պարոն Գրիգորյան, որ գործընթաց կա որոշակի, իսկ գործընթացի ուղենիշային ինչ որ ժամկետներ կան, երբ մենք կարող ենք ակնկալել ինչ որ տեղեկատվություն, ինչ որ հստակեցում, այսինքն մենք ունենք դրած այդ գործընթացի նպատակ, օրինակ, որ ազատականացնենք հենց սատելիտի համար, օրինակ, որ կարողանանք սատելիտները օգտագործենք, թե չէ, ինչ որ, չգիտեմ, ժամանակային ինչ որ բաներ կան, թե գործընթացի համար։ Աշխատանքային խումբ ձևավորված, չգիտեմ, ինչ որ ուղենիշեր դրած։ Երևի նորից ես պատասխանեմ, չէ՞, պարոն Գևորգյան։ Ես նախադեպերով կարող եմ ասել պարզապես Հոսեփյանի ասացի նման գնդակը մեր դաշտում է գտնվում։ Խնդիրը ես ասացի ինչու է կայանում բարդությունը, նախ գործընթացը իրականացումը համակարգվում է մի նախարարության կողմից, բայց մասնակցողները Պաշտպանության նախարարություն, ազգային անվտանգության ծառայություն, ԱԻՆ, մի խոսքով բավական բարդ process է իրականացվելու։ Մոտավոր տվյալներով մենք արդեն աշխատանքներ տարել ենք, ճիշտն ասած, հավանաբար տարեվերջ կարող ենք ինչ-որ արդյունքների հասնել, բայց ել եմ ասում, շատ դժվար է լինելու։ Այս տարվա վերջում։ Չէ, եկող տարվա նկա, այս տարին բրծած արդեն ինչ։ Okay։ Մարդիկ կան երևի իրանց համար Շատ շնորհակալություն, լավ, okay, մենք все-таки կակնկալենք հետագայում ինչ որ կոնկրետ ժամկետներ, թեկուզ լինի, չգիտեմ, ոչ 1 տարի, 2, թող լինի 10 տարի, բայց ակնկալելի լինի դա։ Եկեք ողջունենք մի հատ պարոն Մուրադյանին, պարոն Մուրադյանն էլ մեզ միացավ, Արփինետ ընկերության գլխավոր տնօրեն, պարոն Մկրտումյան, այս մասով ինչ որ ուզում եք միջամտեիք, ասեիք որ հայրական խոսք մի հատ։ Ուրեմն Starlink-ը արդեն 2 տարի է, որ հայտարարել է, որ 23 թվին գալու են Հայաստան, այսինքն Հայաստանը այդ ծառայությունը կարող է օգտագործի։ Հիմա պարզում է, որ այդ 2 տարին ոչ մեկը ոչ մի բան չի արել, հաճախականությունը չեն տրամադրվել եւ մեր ընկերությունը պատվիրել է միած Starlink-ի ուրեմն սարք, որպեսզի մենք փորձարկենք դա եւ տեսնենք արդյոք համայնքային կենտրոնների համար կարելի է դա օգտագործել այնպիսի վայրերում, որտեղ ոչ մի ինտերնետ չի հասնում եւ հիմա ստացվում է, որ եթե նույնիսկ ստանանք այդ սարքավորում, մենք չենք կարող օգտագործել, որտեղ ոչ մեկը չի դիմե նախորոք, որպեսզի այդ հաճախականությունները տրամադրվեն։ Այսինքն այս աշխատանքը տապալվելու է եւ ամենաառաջադեմ ոնց որ տեխնոլոգիաները Հայաստանում չի հասնելու ուղղակի մեր վերաբերմունքի պատճառով, որտեղ արդյունքը կարող է տևի եւս 2 տարի, 2 տարուց հետո նոր կարող ենք օգտագործել Starlink-ը, երբ որ ամբողջ աշխարհը արդեն օգտագործում է դա։ Շնորհակալություն պարոն Մկրտումյան, իրականում ես հասկանում եմ ձեր ցանկությունը այն գործընթացով գնալ, որը որ կոչվում է գնդակ ու դարգոլ, բայց ես հասկանում եմ նաև պետական ներկայացուցիչների մտորումը, որ սա բավականին բարդ process է, ու այդ գնդակ ու դարգոլով մենք չենք կարող էլի բոլոր դեպքերում վարվել։ Բայց միևնույն ժամանակ երևի թե ինչ որ ժամանակացույց, ինչ որ այսպես ասած քարտեզ, milestones, բաներ լավ կլինի ունենանք, որ հասկանանք վերջո երբ, որովհետև ամենաառաջնային խնդիրը, որ ես տեսնում եմ արաբանյակային ինտերնետի, դա անվտանգության բում տեսակետից պահելը մեր հեռահաղորդակցության համակարգի կրիտիկական ենթակառուցվածքների կայունությունը, ոչ թե փոխարինել այն օպտիկա մանրաթելային կապուղիները կամ 4G-ն, 4G+-ը, որ մենք ունենք, հա։ Շատ շնորհակալություն, ես մի հատ ուրիշ հարց ունեմ, Դань, դու մեր հետ մնա, բայց մենք հիմա անցնում ենք ուրիշ հարցերի, շնորհակալություն, գրացիաս ապրես։ Կներես մի բան ասում։ Հաջան, հա։ Ով պետք է դիմեր կառավարությանը, որ այդ գործընթացը սկսվեր։ Ով պետք է դիմեր կառավարությանը, որ այդ գործընթացը սկսվեր։ Երևի թե գիտեք ոնց, երևի թե մենք էլ ենք ստեղ ինչ որ մեղավորության բանստիկ ունենք։ Այ անցած տարի, որ ինտերնետի կառավարման ֆորումին էս հարցը բարձրացնեին կամ 3 տարի առաջ, կառավարությունը կարող է ունենալ, որ ժողովուրդը ազգը ուզում է փոփոխություններ, գործընթաց է ուզում, ասում է եկեք տվեք այդ ժամանակացույցը, չենք բարձրացրել,
Հիմա մենք մեզանից պետք է նեղանանք։ Ուրեմն մեղավորը մենք ենք, հասկանում։ Մեղավորը մենք ենք, այո, մեղավորը մենք ենք։ Մեկ հարց էքսպերտին, բայց դուք մի քիչ պետք է սպասեք, մինչև ձեզ միկրոֆոնը բերեն, իսկ մինչև ձեզ միկրոֆոնը բերեն, ես մի հատ ուրիշ հարց կտամ։ Քանզի վասնզի մենք ունենք ստեղ մի հատ շատ հետաքրքիր հարց, որը կապված է ոչ միայն սատելիտի հետ, այլ 5G նոր նշվեց ի դեպ։ Հիմա 5G ներդրման հնարավորություններ Պարոն Գևորգյան, ձեզ եմ էլի հարց տալիս։ Ինչ 5G ներդրման իրական հնարավորություններ կան Հայաստանում, որտեղ տարբեր տեղեր ասում են, որ 5G ինչ որ deploy կանեն, բայց վերջը եկան նրան, որ լավ էլի, եկեք հիմա սրանով է յոլա գնանք, ավելի լավ է լավ 4G կամ 4G+, քան թե վատ 5G։ Հիմա Հայաստանում ինչ որ ժամկետներ, հնարավորություններ, գործողությունների պլան կա այդ մասով, թե չէ։ Շնորհակալություն։ Ասեմ հետևյալը, դա այս հարցը եւս կապված է ուղղակիորեն հաճախականությունների արկայության հետ, դրա համար կոնկրետ նախատեսված հաճախականությունների, հիմնականում աշխարհում օգտագործվում են 700 MHz ուրեմն այդ թվային հեռուստատեսության այդ երկրորդ թվային դիվիդենդներ եւ ասենց տարածված ավելի բարձր հաճախականային շերտերում 3 ու 6 GHz-անոց տիրույթում այս առաջինի հետ կապված հաջորդ շաբաթ հանձնաժողովի նիստում արդեն իսկ ներառված է մրցույթային փաթեթը 700 MHz-ային տիրույթների, որը որ եթե հայտարարվի 4-ից 6 ամիս, հա, ժամկետներում դրանք ուրեմն մրցույթները կկայանան, ինչ պայմաններ ունենք, պայմանների նախագիծը դեռևս երբ որ հաստատվեց, հա, համաձայն նախագծի մենք 2 տարում 700 MHz-ի տիրույթում, հա, կունենանք այդ 5G ծառայությունները, դրանք այն լիարժեք 5G ծառայությունները չեն, բայց ինտերնետի իրերի համար, ասենց ասած, օգտագործման տեսանկյունից այդ տեխնոլոգիայի ամենահարմար ու ասենց ասած պրակտիկն են, կիրառելին են։ 2 տարվա ընթացքում Երևան քաղաքում, ինչպես նաև 3 տարվա ընթացքում էլ 2 խոշոր, հա, Գյումրի, Վանաձոր քաղաքներում այդ նման պարտավորություններ կունենանք։ Այստեղ հիմա քանի որ ունենք շատ բարձր մակարդակ, հա, 4G+ ցանցերի առումով եւ նախորդ պարտավորությունները հիմնականում ուղղված էին եղել բացօթյա ծածկույթի ապահովմանը, այս նոր մրցույթներով մենք որոշակի որակի չափանիշներ ենք արդեն իսկ սահմանել եւ պարտավորություններ ենք օպերատորների վրա նախատեսում դնել, ասենց ասած շահողների նկատմամբ արդեն ինդոր ծածկույթների որակի արդեն բարելավման առումով էլի խոշոր քաղաքներում կներդրվի սկզբնական շրջանում, ինչպես նաև շատ նոր գաղափար ենք ներդրել նաև պայմաններում, որևէ ինչ-որ մի բուհում լաբորատորիա կոնկրետ իսկ կիրառելիության, հա, այսինքն ծառայությունների մատուցման հնարավորությամբ, այսինքն դրանք ներառելու են թե կայանային, թե ուրեմն ծածկույթի ապահովման եւ ամբողջ sense ասած պրակտիկան ուսանողների համար կլինի շատ ավելի հետաքրքիր եւ մասնագիտացումը նույնպես շատ ավելի որակյալ։ Հիմնականը այսպիսի sense պլաններ ունենք նախատեսված, ինչ վերաբերում է ավելի բարձր ռադիոհաճախականային տիրույթին, նախորդ իսկ ուրեմն ելույթի համաձայն նույնպես դա կառավարական օգտագործողների sense ասած տիրույթում է գտնվում եւ դրա ազատականացման շուրջ նույնպես քննարկումները շարունակվում են այսօրվա դրությամբ որևէ բան ավել չեմ կարող ասել։ Ժողովուրդ ջան, ցենց մի բան առաջարկեմ էլի, հենց որ դուք ինչ որ լավ բան եք լսում, որ ձեր դուրը գալիս է, օրինակ իմ դուրը եկավ այն ժամկետների մասով, մյուս շաբաթ
էս ալինելու, նիստ ալինելու, հետո ինչ որ 6 ամսվա մեջ էսի ինչ ալինել։ Հենց որ լավ բան եք լսում, որ ձեր դուրը գալիս է, մի ձև ինչ որ ռեակցիա տվեք, չգիտեմ, մատ բարձրացրեք, սենց բաներ արեք, ինչ որ մատերի կոմբինացիա ցույց տվեք։ Ճիշտ մատերի ճիշտ կոմբինացիա, հա։ Հենց որ վատ բան եք լսում, մատերի կոմբինացիա մի ցույց տվեք, բայց գոնե լավ բաների ժամանակ ցույց տվեք։ Հա, տենց կարելի է, ուրիշ մատերի կոմբինացիա չլինի հանգարց։ Ավելին ասեմ, որոշակի ուրեմն նախորդ փորձը ցույց է տալիս, որ 4G+-ով, հա, մենք երբ որ ունենք որոշակի, էլի սահմանված 80%-անոց, հա, տենց պարտավորություն առաջին օպերատորի նկատմամբ հանդեպ դրա իրագործման արդյունքում որոշակի շեղումներ եղավ, թույլտվության պայմանների, այսինքն sense փոքր խախտումներ եղավ։ Մենք ոչ թե գնացինք այն ճանապարհով, որ որոշակի գումարներ հա տուգանելու կամ ինչ-որ մի ճանապարհով, այլ լրացուցիչ պարտավորություններ ու լրացուցիչ ժամկետներ տրամադրելով, այդպիսով դա դարձրեցինք 88%-անոց ծածկույթ, հաջորդ օպերատորի արդեն համար, որպեսզի սահմանվում էր, հա, ասենց ասած հաջորդ մրցույթին պայմաններ, մենք որպես թիրախ դրել էինք 100%-անոց ծածկույթի հասնելու գաղափարը եւ այդ իսկ պատճառով հաջորդի համար այն մնացած 12% ուրեմն ծածկույթի ապահովման առաջնային, հա, էլի նորից 80%, բայց որից 12%-ը այն բաց տարածքներն էին։ Իդեպ այդ բաց տարածքներում կային գյուղեր, որտեղ շուրջ 30 գյուղ, որտեղ ընդհանրապես բնակչություն չկար։ Եվ այդ իսկ պատճառով շատ ավելի երկար տևեց։ Չէ, ոչ թե երկար տևեց, կոնկրետ իրենց ժամկետներում իրագործվեց այդ ամեն ինչը, պարզապես այդ տարածքներում թվում է թե ներդրումային տեսանկյունից դրանք ոնց որ ասած անիմաստ են, բայց մի քիչ կարգավորողը ոնց որ արդեն անցավ ավելի մի քիչ այլ իրանից դուրս, հա, ասենց ասած աներին զուտ ծածկույթի, համընդհանուր ծածկույթի ապահովման առումով, ինչպես նաև նման ենթակառուցվածքների դեպքում զարգանում են նաև ստիպված, զարգանում են նաև այլ ենթակառուցվածքներ, դրանք ճանապարհն են, էլեկտրահաղորդման գծերն են եւ նպաստում են ընդհանուր, ասենց ասած, զարգացմանը, էլի, ասենց։ Պարոն Գևորգյան, մի հատ հարց ունեմ, էլի ձեզ, հասկացանք, որ 5G ներդրումային միջավայր պետք է լինի եւ այլն, նաեւ պետք է մեր հեռահաղորդակցության ենթակառուցվածքները զարգանան։ Նախորդ սեսիաներում մենք նաեւ նշում էինք, որ այդ доступը, access-ը պետք է հայերեն ոնց ասացիք, պարոն Մկրտումյան, հասանելիությունը պետք է ապահովի դեպի ինտերնետ, բայց այդ հասանելիություն ասածը ինքը հենց ինքնանպատակ չի, չէ՞, այսինքն բացի հասանելիությունից պետք է այդ որակական չափանիշներն էլ ապահովենք, որովհետև եթե մենք խոսում ենք թվային տնտեսության, թվային տրանսֆորմացիա, բարձր մակարդակի ոչ միայն արագություն, այլ latency եւ այլն, մենք պետք է խոսանք նաեւ արդյոք, որ Հայաստանի մեջ բոլոր քաղաքացիները պետք է ունենան նույնաչափ ինտերնետի ոչ միայն доступի, այլ ծառայություններից օգտվելու հնարավորություն, այսինքն որ Երևանի կենտրոնի բնակիչը կամ աշխատանքի եկողը ունենա նույն հնարավորությունները, ինչ որ ունենա օրինակ Խաչիկ գյուղի բնակիչը կամ հակառակը երևի ավելի շուտ, հա, ճիշտ կլինի հակառակը։ Այդ մասով մենք չափանիշների, ինտերնետի որակի չափանիշների մասով ինչ որ կարգավորման կամ օրենսդրական ակտեր, հնարավորություններ, ինստրումենտներ ունենք, որ աշխատենք օպերատորների հետ։ Չէ, անջատվեց, մի հատ էլ, ահա, Կարգավորողի տեսանկյունից ամենալավ որակական չափանիշները դրանք սահման, ասենց ասած ակտը, դա առողջ մրցակցությունն է, ասենց ասեմ, եւ քանի որ ասենց աշխարհում ասենց լավ, ավելի լավ փորձ, քան մրցակցությունը, քանի որ ասենց ինձ չի հանդիպել, կան երկրներ, որտեղ որակի չափանիշներ են սահմանում, բայց որակի չափանիշներ են սահմանում կոնկրետ ինչ-որ A-կետից B կետը, իսկ այստեղ ամեն ինչից կախված է, ընդհանուր միջև բաժանորդային սարքավորումից, թե այլ որ նշում եք Երևանում եւ Խաչիկ գյուղում եւ այստեղ բաժանորդային վերջնակետային սարքավորումից կախված եւ միջև վերջնակետ ընկած, հա, ասենց ասած տեղը
պարզապես որակի չափանիշ դնելը չկա տենց երկիր որևէ երկիր որտեղ դրվել է։ Իմ կարծիքով շատ ամենալավ ռեգուլյատորը այս հարցում մրցակցությունն է եւ մեզ մոտ այդ առումով մրցակցությունը բավականին մեծ է եւ ասեմ ձեզ, որ հանձնաժողովը այսքան տարիների ընթացքում մի հատ բիզնեսից բողոք չունի կապված որակից։ Եթե քանի որ հանդիսանում ենք մուլտիրեգուլատոր նաև մենք ունենում ենք դժգոհություններ կապված այլ ոլորտներից, ջրի, գազի, ընդհանրենք էլեկտրահաղորդման, հա, ասենց մասով բավականին դիմում բողոքներ ունենում ենք, բայց կապի տեսանկյունից դրանք մատերի վրա կարող ենք հաշվել տարեկան ստացած դիմումները եւ դիմումներն ոչ թե վերաբերում են ինչ որ որակի չափանիշներին կամ որակական խնդիրներին, այլ զուտ ինչ որ անհամաձայնությունների վճարման կամ բանի, ասենց ասած։ Այդ էլ երևի ես եմ ձեզ ուղարկում, հա։ Այսինքն նման սիգնալներ դեռևս տենց չունենք ու կարծում եմ մրցակցությունը շատ ավելի լավ ռեգուլատոր այս հարցում, քան թե ինչ որ իրական։ Իսկ օրինակ ինչ խնդիրներ կան կապված գոյություն ունեցող ենթակառուցվածքների քարտեզագրման հետ, հասկանալու որտեղ ինչա պետք զարգացնել, թե դա թողենք մրցակցությանը, տեսնենք արդեն ոնց որտեղ կզարգացնի։ Դուք ունեք, հանձնաժողով ունի արդյոք գործիքներ, ունի, ես գիտեմ, բայց արդյոք դրանք բավարար են ունենալու համապարփակ տեղեկատվություն կրիտիկական ինֆորմացիոն ենթակառուցվածքների վերաբերյալ, որտեղ է պետության միջամտությունը, որտեղ պետք չի թողել մասնավորին եւ այլն։ Մատել։ Մատիկով, ահա, всё։ Ջեյ, այստեղ իհարկե շատ լավ հարց բարձրացրեցիք, անշուշտ լավ կլինի ունենալ նման ուրեմն քարտեզագրում, միանշանակ մենք բազմիցս քննարկել ենք եւ դա փորձն էլ ցույց է տալիս եվրոպական երկրների, մի շարք երկրների փորձը ուսումնասիրել ենք, մասնավորապես Գերմանիայի, Լեհաստանի, Պորտուգալիայի, այնտեղ կարգավորողներն են իրականացնում, այսպես կոչված single information point-ը հանդիսանում կարգավորողները։ Մեր պարագայում, Հայաստանի պարագայում, քանի որ հանձնաժողովը մուլտիրեգուլատորը ինքը իր համար շատ ավելի հեշտ կլինի մնացած, ֆիզիկական ենթակառուցվածքների առումով էլ քան հետագա, ասենց ասեմ, ցակող վեճերի լուծման տեսանկյունից էլ նույնիսկ այն իրականացնելու, սակայն այստեղ ի հայտ են գալիս իհարկե որոշակի օրենսդրական խնդիրներ պետք է լուծվի, այդ առումով նաև պետք է հաշվի առնել այսօրվա ժամանակների հետ կապված թե անվտանգային դրա համընդհանուր հասանելիությանը, թե ինչ ծրագրով պետք է աշխատի, արդյոք տեղական ծրագրով, թե ինչ որ այլ։ Մի խոսքով բազմազան են խնդիրները եւ իհարկե այսօր արդեն իսկ դրա ժամանակն է, այսինքն դա ինչ ինքնանպատակ չի այդ քարտեզագրումը, դա զուտ ամբողջ ենթակառուցվածքի արդեն համատեղ եղած ենթակառուցվածքի որոշում կայացնելու համար հնարավորություններ ստեղծել համատեղ օգտագործման համար է, որպեսզի նվազեցնի այսինքն ծառայությունների մնացած ուրեմն ինքնարժեքը եւ այսօր արդեն կա այդ հնարավորությունը եւ ոչ թե հնարավորությունը կա, այլ դրա պահանջը կա, եթե նախկինում չունեինք զարգացած ենթակառուցվածքներ եւ խնդիրը ոչ թե ծառայությունների մեջ մրցակցություններ, այլ ցանցերի ենթակառուցվածքների մեջ մրցակցության ներդրումը, այսօր բավականաչափ զարգացած ենթակառուցվածքներ ունենք եւ այստեղ հիմա պետք է որպեսզի զարգացնենք արդեն իսկ ծառայությունների մակարդակում մրցակցությունը։ Հրաշք։ Ես գիտեմ, որ մենք ունենք մի նախաձեռնություն, որը որ կոմերցիոն չի, որը որ անդրադառնում այն հարցին, որ դե եթե մեզ մոտ մարդ չի մտնում, ուրեմն մենք մերը կանենք եւ այդ նախաձեռնությունը Հայաստանի օպերատորների միության շնորհիվ է իրականացվում հիմա, որը կոչվում է համայնքային ցանցեր։ Պարոն Մուրադյանը Հայաստանի օպերատորների միության նախագահն է եւ Արփինետ ընկերության գլխավոր տնօրենն է, ժամանակավոր, բոլորս ժամանակավոր ենք այս աշխարհում, պարոն Մուրադյան, Եկեք հասկանանք ժամանակավոր նախաձեռնություն է, թե ժամանակավոր պաշտոնում եք։
Ոնց է սիրտդ ուզում։ Մի փոքր կպատմեք ձեր նախաձեռնության մասին, որից հետո մենք կփորձենք հասկանալ, թե պետությունը ինչ կարող է անել նմանատիպ նախաձեռնություններին աջակցելու եւ ընդհանրապես համայնքային կառույցներին աջակցելու համար։ Դե նախաձեռնության իմաստը այն էր, որ սահմանամերձ շրջաններում, գյուղերում, որտեղ որ բիզնես տեսանկյունից ընդհանրապես ոչ մի օպերատորի ձեռք չէր տալի, ասենք 10-20 կիլոմետրով կաբել տանել, հասցնել, որ միացնել, ասենք, չգիտեմ, 30 տուն, որ նույնիսկ հենասյուների վարձի փողը չէր կարող անել։ Իմաստն էր, որ նման համայնքներում գոնե ունենան այն բարձրորակ ինտերնետը, որի մասին որ ասում եք Խաչիկ գյուղում ունենան ինտերնետ նույն որակի ինչ որ կունենան կենտրոնում։ Կներեք մատերը չենք մոռանում, մատիկները չեմ տեսնում, ահա։ Դե նախաձեռնությանը մասնակցեցին նաև նախարարությունը մասնակցեց պետությունն էլ մասնակցություն ունեցավ, այսօկը ունեցավ մասնակցություն, մի խոսքով ընդհանուր մասնակցային գործընթացներ։ Մի քանի թե պետական ոլորտը, թե մասնավոր ոլորտը համագործակցելով կարողացանք հասնել նրան, որ այսօր այդ գյուղում արդեն միացումը կա, նույնիսկ արմատ լաբորատորիա կա, Որ գյուղներ։ Գյուղանը չէ։ Շաղապ գյուղներ։ Մի խոսքով արդեն ինտերնետը կա, գործում է ու ցանցը տրամադրվում է իր այն մասն է, որ ցանցը պետք է վարձակալության տրամադրվի ցանկացած օպերատորի, որ ցանկություն ունի այդ գյուղում ինտերնետ տրամադրելու։ Այդ դեպքում արդեն օպերատորի համար հենասյուների վարձակալության այդ ծախսերը, որոնք որ չէին արդարացնի, այս դեպքում արդեն այդ ծախսերը դուրս են գալի միայն վարձակալության բաներում, այսինքն մի ցանցը կարող են օգտագործել մի քանի օպերատորներ, որը արդեն կսկսի իրեն արդարացնել նաև բիզնեսի։ Պարոն Մուրադյան, քանի որ ռեգուլատորն էլ աստեղ, նախարարությունն էլ աստեղ, համայնքը այստեղ է, ժամանակն է բարձրաձայնել, ով էր ձեզ խանգարում։ Ես եթե դու շատ չխոսակ խանգարեք, ինձ թվում է ոչ մեկ չի խանգարի։ Ուրա, տեսեք ոնց են արձագանքում, այո։ Այսինքն ձեզ խանգարող չի եղել, շատ լավ բոլորը աջակցել են։ Բոլոր կողմերից աջակցություն է։ Տեսեք իշրավա։ Հարց միկրոֆոնով, բայց այստեղ մի հատ ուրիշ հարց կար, բայց լավ, մի հատ տվեք իրան, հետո ձեզ տամ, հետո սենց կփոխանցենք ու ամեն ինչ լավ կլինի։ Բարև ձեզ, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես ուզում եմ մի փոքր թեման նորից տեղափոխել Starlink-ի հետ կապված։ Starlink-ի հարցը Իրանը առաջինն էր։ Ահա, դե հիմա լավ, օքեյ։ Այդպես ստացվեց։ Ցանկացած գլոբալ փոփոխություն որտեղ է ունենում, մենք MC տարածաշրջանում եւ MC վիճակում ենք, որ իմ մոտ միշտ հարց է առաջացնում, դա մեր համար վերջը լավ է լինելու թե վատ։ Հիմա Starlink-ի զարգացումն էլ նման հարց է առաջացնում, մեր ոլորտը համապատասխան աշխատանքներ տանում է, ասենք Ադրբեջանի, Թուրքիայի հետ համեմատած մենք ինչ դիրքերում ենք, մենք կարողանալու ենք դրանից ստացվող տնտեսական հնարավորությունները արդյունավետ օգտագործել եւ պոտենցիալ սպասվող այսպես կոչված խաղաղության դարաշրջանում մենք նախապատրաստում ենք ստրատեգիական դիրքավորման, այնպիսի դիրքավորման, որ հնարավորություն կտա ինչ որ նոր հեռանկարներ բացել մեր համար տարածաշրջանում, ասենք օգտվելով նաև մեր պոտենցիալ դաշնակիցների հնարավորություններից, ասենք Իրանի շուկայից, որը ըստ տիրույթում կարծում եմ շատ խոպանային է եւ շատ զարգացման մեծ հեռանկարներ կան այնտեղ, մենք ինչ որ ստրատեգիա ունենք այնպես դիրքավորվել, որպեսզի առաջացած հնարավորություններից ավելի լավ օգտվենք։ Ոչ միայն Starlink-ի հետ կապված, այլև մեր աշխարհաքաղաքական սպասվող փոփոխությունների առումով ինչ որ նախնական այսպես աշխատանքներ գուցե այդ ուղղությամբ ենթադրվում է, որ Մալուխի դարաշրջանը այս տեխնոլոգիական փոփոխության հետ կապված գուցե արդեն մնա անցյալում եւ պետք է հասկանալ Հայաստանը ինչ է անում այդ ուղղությամբ եւ դրանից բացի եթե կան ընկերություններ, որոնք հիմա ուզում են օգտվել այդ տեխնոլոգիայից Starlink-ի տեխնոլոգիայից ես այնպես հասկացա, որ մինչև էջ այդպես սպաշ չեղա, մի քիչ աղոտ ստացվեց, մեզ ինչ ամենում ընդհանրապես ուղղակի դիմել կառավարությանը
համապատասխան ինչ-որ հաճախականություններից օգտվելու համար, թե դա պետք է օրենսդրական նախաձեռնությամբ այդ ձեր ասած անվտանգային մարմիններից այդ հաճախականությունները վերցնելու թույլտվություն ստանա, նախ հետո նոր մասնավորը կարողանա դիմել իրեն, թե հիմա մասնավորը կարողանա միջապես երբ որ խոսք էր գնում թե գնդակը ում դաշտն է, ես այստեղ այդպես հասկացա, թե հիմա մասնավորից քայլ կա կախված ինքը կարողանա միջապես դիմել նման ծառայություն ստանալու համար եւ ինչ-որ ժամանակ հետո պատասխան ստանալ, թե իրենից առաջ պետք է ինչ-որ ասոցիատիվ, ինստիտուցիոնալ պետական ինչ-որ գործառույթ իրականացվի։ Եկեք մի հատ էլ շնորհակալություն, իդեպ դուք կարող եք այս մասերը հարցերին էլ անեք, ասենց եթե հարցը ձեր դուրը գալիս է, բայց խնդրում եմ մի հատ այստեղ էլ փոխանցեք ուրեմն խոսափողը, մի անգամից հարցը տա, հետո այդ հարցին մի անգամից պատասխանենք։ Հիշեք հարցերը։ Շնորհակալություն, արգելի բան, լավ կազմակերպելու ներկայացեք անելու համար։ Ես դες գիտեմ, բայց ինտերնետ կոմունիկացիոն ցանցերի տնօրեն Արմեն Գալստյան։ Okay, merci։ Ուրեմն տեսեք, ինձ հետաքրքրում է հետևյալ հարցը. Starlink-ի զարգացումը, մասնավորապես Հայաստանում։ Ինչ կոնկուրենցիայի կբերի, ասենք մեր նման օպերատորների հետ։ Ինչ է սպասվում մեզ։ Տնտեսական, ֆինանսական առումով արդյոք մենք կդիմանանք կոնկուրենցիային, թե Starlink-ը կգրավի մեր շուկան։ Ես խնդրում եմ, եթե մեր էքսպերտը փորձ ունի այդ ոլորտի հետ կապված, մի երկու բան ասի, որ հասկանալի լինի շուկայում ինչ է։ Մատիկները չենք մոռանում, մատիկները։ Դանյա։ Դանյա։ Դань։ Ուրա Դանյա։ Yes, hello. I think I heard that question. Եղբայր հարցը քեզ է ուղղված։ Արդյոք սատելիտ and the question was Արդյոք սատելիտ ինտերնետը կվերացնի մեր ավանդական ադատական ընկերություններին, թե կթարգմանեք, հա? I don't know. Աստված գիտի։ The answer is I think there will always be value in local infrastructure, particularly because because of the low latency, the higher speed, the lower latency that you can have there. I think it will provide strong competition. The other question we don't know yet is how strong the capacity will be. How many people can we put on? You know, what will happen? Will it be able to support all the users that are in downtown Yerevan? We don't know. It may work mostly in the rural regions, you know, in the areas that do not have as much cable or other connectivity. It may be excellent there. It may or may not work in more urban areas to support all the people that are there. So I think we'll have to see. These next couple of years will tell us a lot because we will have the competition of more systems. OneWeb, Amazon's Project Kuiper, more of those will be competing. And so we'll get a good sense over the next couple of years of how much capacity there will be and what kind of competition it will really be for traditional cable and fiber providers. Մերսի հարազատ, մերսի, շնորհակալություն, ապրեք։ Դանյան, տես ինչ ենք անում մենք ինչ ենք անում, մենք այսպես բաներ ենք անում, հա, քեզ։ Հա, Իգոր Բարիսիչ ասեք, ձեր բանից առաջը, հա, ասեք։ Սխմել է, սխմած արդեն անջատվեց։ Մատիկով, մի հատ էլ։ Մատիկով։ Հա, всё եղավ։ Իմ հարցը ուղղված է մեր կառավարության ներկայացուցիչներին։ Արդյոք ես կարող եմ իմ անձնական նպատակների համար օգտագործել Starlink-ի ուրեմն ապարատուրան, որպեսզի իմ տան ինտերնետը օգտագործեմ Starlink-ի։ Փորձում ենք հիմա այն փիչերը, որ անում են, 1 րոպեվա ընթացքում, պարոն Գրիգորյան, պատասխանեք խնդրում եմ այս հարցին ու այն հարցին։ Եթե Starlink-ը պատրաստ լինի ծառայություններ մատուցել Հայաստանի Հանրապետության տարածքում, 1, եւ երկրորդը նա լիցենզավորվի եւ այդ գործունեության իրավունք ունենա։ Այդ դեպքում կարող եք հանգիստ միացնել եւ տարանայել առանց կոմերցիոն այլ որևէ քայլեր իրականացնել, այսինքն ձեզ լիցենզիա չի պահանջվի հեռահաղորդակցական այլ ծառայություններ մատուցելու համար։ Բավարար է պատասխանը։ Մատիկով, մի հատ մատիկով։ Սակայն ասացիք Starlink-ը պետք է ստանա այդ թույլատվությունը։ Իհարկե, եթե դուք Հայաստանի Հանրապետությունում ծառայություն եք մատուցում հեռահաղորդակցության, դուք պետք է լիցենզիա ունենա։ Դե չի, ամբողջ աշխարհում է տենց։
Ну, вообще-то ցանցի լիցենզիա չէ, ինչ կանով ես հասկանում։ Այստեղ մի քիչ ուրիշ է։ ցանցի լիցենզիա, բայց Եթե դա մասսայական լինի, եթե դա անձնական օգտագործման լինի, Давайте ասում послушаем авторитетного специалиста. Պարոն հետևյալ Գևորգյան։ գործընթացն է ընկերություն ցանկացած ընկերություն ծառայությունների մատուցման համար պետք է ստանա լիցենզիա, հա։ Այս պարագայում լիցենզիան ուղղակիորեն կապված է ռեսուրսի հետ, որը որ ասում եմ ռեսուրս այսօր հնարավորություն չի ընձեռվում, այսինքն այդ լիցենզիան տրամադրել կան անիմաստ է լիցենզիան առանց ռեսուրսի, բայց նաև պահանջվում է ռեսուրս, եթե երկրային կայանը, հա, ինչպես Starlink-ի ծառայությունների մատուցման դեպքում եթե տեղադրվում է ընդհանրենք Հայաստանում, նաև նրա համար ռադիոհաճախականությունների օգտագործման թույլտվություն է պահանջվելու, կայանի տեղակայման, բայց դա ասենց ասած անպայման չի, որպեսզի երկրային կայանը տվյալ երկրում տեղադրվի, կարա տեղադրվի փորձը ցույց է տալիս, որ այլ հարևան, ասենց ասած երկրի տարածքում է տեղադրվում Ուկրաինայինը Պոլշայում է, չէ՞։ Ուկրաինան, Պոլշայում, Մոլդովային, ընդհանրենք Ռումինիայում, Ռումինիա, այս ինտենսիվ է ընդհանրենք այդպես։ էական չի։ Տուրայինը Բաքվում է տեղակայված։ Չէ, դե մեր դեպքում այնքան քիչ են այդ երկրները, որ բարեկամ են էլի, մեզ չգիտեմ։ Մերը որ Թուրքիայում տեղադրվի կամ Ադրբեջանում, երևի մի խնդիր կլինի։ Հա, եկեք մի հատ Գրիշանը տեսնենք ինչ է։ Գրիգոր Սաղյան ինտերնետ հանրություն։ Հարցս Դենին է ուղված։ Hi Dan. Dan. Yes, I can. Okay. So ինչ Yes, I can hear you. Գործակից contention ratio ունի Starlink-ը։ Գործակից։ Այսինքն քանի հոգի այսինքն ծիր միացումա թե կա contention ratio օգտագործման գործակից։ Yeah, so the question is how many users can be connecting to a single satellite, right? Okay. Yeah, we don't know. Starlink has provided some studies, some information. This is an area that needs more research. There's in the slides, and I can provide the link. There is one person who's been doing some good independent research around this, looking at capacity of systems. But I mean, there are limits, right? You cannot have hundreds of people connecting to the same satellite at the same time. But it's not clear. And Starlink and the other systems have been a little bit vague exactly on how many people can connect at a given time. We are seeing some concerns, right? Just recently, Starlink announced some service levels in the United States and Canada, where after a certain amount of traffic, your traffic gets deprioritized. There have been, some complaints in some areas about not getting the same kind of speeds they used to get. But again, it's not clear whether those are limitations of the system or limitations as to how much of the system has been launched today. Because Starlink has another 1,000 satellites to add in its current shell, in its current configuration, and it has more to add beyond that. So we don't know. As more of these systems launch with thousands more satellites, that's when I think we'll start to get a better sense. Okay, սպասենք հետազոտության։ Երկրորդ հարցը, մեր մոտ 1 գիգաբիտ վարկյանը արժի մոտավորապես $6,000։ Starlink-ը տալիս է 100 մեգաբիտը $125։ Եթե մենք վերցնենք 10 հատ Starlink, մենք կվճարենք 10 անգամ 1600, այսինքն տնտեսագիտական հարց է ստացվում, 6000 տալ օպտիկային, թե առնել 10 հատ Starlink եւ նույն 1 գիգաբիտը ստանալ։ Իսկ մենք դեռ չգիտենք պատասխանը, հա, որն է ավելի լավ։ No, we don't know, and we don't know the answer to how much it will cost in certain countries. Starlink has changed to where they're changing their pricing based on country, and so we don't know exactly what they'll offer in Armenia, for instance. We don't know, what their pricing will be.
as the gentleman on the panel said, I think competition is critical here. So I look forward to when we have Starlink, OneWeb, Amazon Project Kuiper, all of these different systems going. I think we'll then see much more competition to discover, is this affordable? That's an open question. Is this affordable to everybody who needs it? Դան, շնորհակալություն, մերսի շատ, Գրիշա, դու արդեն շատ հարցեր ես տալիս, շնորհակալություն, պադարձի, մենք հլա ունենք պետության ներկայացուցիչ, ինքը պետք է ներկայանա, պետք է ասի ոնց ենք, ինչ ենք անում, պարոն Գրիգորյան, ասում է ցիգիլ, ժամ $1000 արժի, ահավասիկ, պարոն Գրիգորյան, մի հատ ստեղ խոսեցինք մենք այս համայնքային ցանցեր նախաձեռնության մասին, հիմա մի հատ հարց էլի, մենք գիտենք, որ պետությունը անցած տարվանից ունի ինչ սուբվենցիոն ծրագիր, իսկ այդ սուբվենցիոն ծրագրով համայնքները հնարավորություն ունեն կարծես թե դիմելու համաֆինանսավորման, եթե իրանք ուզում են օպտիկա մալուխային ենթակառուցվածքներ ունենան իրենց համայնքներում, ճիշտ է, հիմա հարց, բայց օպերատորները, այս համայնքները ոնց դիմեն, այսինքն կա տես դեպք վաշի որ դիմել են այդ սուբվենցիոն ծրագրին, օգտվել են այդ սուբվենցիոն ծրագրից, ոնց դիմեն, ոնց անեն, որտեղ այդ application ֆորման, ով պետք է դիմի, հələ մի րոպե, հələ չվերջացրեցի, բայց բացի դրանից, դե մենք խոսեցինք այդ լայնաշերտ ինտերնետի ռազմավարության մասին, ճիշտ է, մենք ուզում ենք հասկանանք, Այդ ինչ բան է։ Համայնքը ուզում է հասկանա դա ինչ է, երբ է լինելու ու հիմնական այդ milestone-ները որոնք են, այսինքն երբ ինչ է լինելու, որ հասկանանք, օրինակ, չգիտեմ, օպերատորները փակվելու են, թե չեն փակվելու, պետական ենթակառուցվածքները անցկացվելու, թե մենք օպերատորներին լիքը փող ենք տալու, որ իրանք այդ գնան այդ հեռավոր գյուղերը, թե ինչ որ ենթակառուցվածքներ ենք մենք թազա ստեղծելու, ինչի մասին է այդ լայնաշերտ ինտերնետի ռազմավարությունը ու ինչ action plan կատակը դրա, ասենց ասեմ։ Պարոն Հովսեփյան, շնորհակալություն, համայնքը զորավոր է, հին տերմիններով ասեմ, ես նախ կուզեի մեր գործընկերոջ հարցին պատասխանել, որ դեղացավ երևի գնաց, տեսել չթողեցիք, որ իր հարցին պատասխանեինք, սուրճախմում երևի, ընդհանրապես կուզեի մի քիչ ավելի ուրիշ ձև ասել, էլի, մենք մեր ազգային մի հատ հետաքրքիր բնավորություն ունենք, ամեն տեղ, անկախ նրանից այդտեղ արժի այդ հարցը բարձրացնել, թե չի չարժի, սկսում ենք հարցեր բարձրացնել։ Երբ որ անվտանգային ինչ-որ բաղադրիչ կա հարցի մեջ, ես խնդրում եմ ոչ մեկ, ոչ մի տեղ այզև բաց կառույցներում նման հարցեր չարժի տալ, էլի։ Ինչ վերաբերվում է ժամանակակից արաբանյակային կապը, որը կփոխարինի օպտիկային երբեք չի կարողանա փոխարինի։ Միշտ ռադիոկապը հանդիսանում է այլընտրանքային կապի տեսակ։ Դա բոլոր երկրներում, բոլոր ժամանակների համար է գրված։ Եկեք դրա հետ կապված ինչ-որ մեծ հույսեր չդնենք, որ դա մեզ բերելու է բարօրություն, էժանություն, նախ տերմինալի համար $500 արժողություն ունի մի տերմինալը, իրոք մոտ 100 մեգաբիտ վարկյանը ձեռք բերելու համար $100-ից $120 պետք է վճարես, մեր մյուս ընկերոջ հարցին արդյոք նա ինչքանով մեզ վնաս կտա այդ ներդրումը Հայաստանի տարածքում, ուղղակի կոնկուրենցիա է առաջացնելու եւ հիմնականում օգտագործվելու այն վայրերում, որտեղ որ իրոք հասանելի չի օպտիկա մանրաթելային կապը կամ այլ էժան կապի տեսակները։ Հիմա արդեն սրանից հետո անցում կատարեմ այն մյուս հարցին համայնքների հետ կապված, իրոք ինձ համար էր անակնկալ, որ մենք պարզվում է, որ դեռևս 2006 թվականից Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշում։ Այդ կառավարության որոշումը դա նոյեմբերի 16-ի 1708 որոշումն է, համայնքների համար նախատեսված է զարգացման միտում ունեցող ծրագրերը սուբվենցիաների միջոցներ տրամադրելու համար։ Եվ դեցել կոչվում է Հայաստանի Հանրապետության, նու ես բերել եմ 22 թվականի փոփոխությունը եւ լրամշակումը դրա, կոչվում է վերնագիրը Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի նոյեմբերի 16-ի 1708 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին։ Ինչն է հետաքրքիր, որ այդտեղ ինչպես բնակարաններից ճանապարհաշինություն, լուսավորություն, ջրահեռացում, ջրամատակարարում կա շատ լավ մի
ուրեմն ծրագիր, որ կարող են պետական ֆինանսավորում ապահովել այդտեղ, սուբվենցիաներ տրամադրեն, դա կոչվում է օպտիկա-մանրաթելային ցանցերի եւ կապուղու կառուցում բարելավում։ Նախատեսված է պրոցենտներ, ինչ մասով կիրականացվի դա պետության կողմից, պետական բյուջեի կողմից եւ միևնույն ժամանակ նկատի ունեն, երբ որ մասնակցում են ծրագրին մասնավոր ընկերություններ, այդտեղ նաեւ տոկոսային հարաբերություն ավելանում է, տոկոսներ են լրացուցիչ տրամադրում։ Ճիշտ է, ես իմ համար էլ սա անակնկալ, ես որ իմացա, այն առումով էր անակնկալ, որտեղ մեկ լայնաշերտի ռազմավարության մեջ նման կետ ունենք նախատեսած, որ նախատեսենք օրենսդրական փոփոխություններ, որոնցով հնարավորություն կունենանք սուբսիդավորել հեռահաղորդակցության ոլորտում գործունեություն իրականացնող ընկերություններին։ Այդ կետը մենք էլի պահպանել ենք, իդեպ ասեմ, ռազմավարության մեջ նշված է, առայժմ ընթացքի մեջ ռազմավարությունը դեռ չի հաստատվել, նրա մշակման փուլում է գտնվում, որով այլ օրենսդրական փոփոխություններ առաջարկելով, իրավական փոփոխություններ ավելի կբարելավենք օպերատորների, այսպես ասած, տնտեսական գործունեությունը խթանելու միջոցները մեր։ Էդի այդ մասով։ Այս որոշումը անեց որ հիմա բոլորն էլ կարող են, ճիշտ է, որոշումը ես ինքս կարդում եմ ու մատրյոշկայի նման է, բացում ես մի բանագա, բացում ես մի բանագա, բավական ծանր գործընթաց է։ Բայց հետաքրքիր։ Բայց հետաքրքիր, այո։ Նպատակը հետաքրքիր է, հասանելու ճանապարհը բավական բարդ ընթացակարգ ունի։ Համայնքից սկսվում է մարզպետարանից տարածքային, հետո համապատասխան ոլորտի պետական մարմին, եթե ենթակառուցվածքը որը մեզ մոտ է գալու, դա մի տարի առաջ արդեն պետք է այդ գործընթացը իրականացվի, հետո դրանից հետո մեր, եթե դրական է գնահատվում ծրագիրը, նրանից հետո ուրեմն նախատեսվում է տարեկան բյուջեի մեջ նախարարության կողմից այդ բյուջեով հատկացում է իրականացվում այդ աշխատանքները իրականացնելու համար։ Ստեղ չի երևում ճիշտ ասած, հետո այդ սարքելուց հետո ում է մնում այդ ամեն ինչը։ Սեփականատերով է, հա, հասկացաք, շահագործելու ենթակա է ցանկացած հեռահաղորդակցության ցանց։ Սարքելը մի բան է, պահելը մյուս բանն է, էլի։ Մի խոսքով sense բան գոյություն ունի, բայց մենք ռազմավարության մեջ ունենք նախատեսած կետ, որոնցով փորձելու ենք իրականացնել օրենսդրական փոփոխություններ, որը հնարավորություն կտա սուբվենցիաների ծրագրեր իրականացնել հեռահաղորդակցության ոլորտում։ Պլավդի շարունակեմ։ Ուրեմն ինչ խոսեցի ռազմավարության մասին, ես հիմա գործողությունների պլան ժամանակացույցներ։ Հա, ես ժամանակացույցներ, իմ մոտ անց վիճակ է դրա ժամի հետ կապված էլի շատ զբաղված եմ էլի ուղղակի մի անգամից դրա համար ուզում եմ ասեմ լայնաշերտի հետ կապված։ Ամենակարևորը որ կցանկանայի նշել ռազմավարությունը դեռևս 20 թվականին էր առաջի, այսպես ասած, խմբագրումը եղել, հետո պատերազմը եղավ, հետո նկատեցինք պատերազմի ժամանակ ինչ-որ հետաքրքիր հարցեր կան, որոնք դրանք էլ են պետք ներառել մասնավորապես հենց այո քարտեզագրման եւ տեղեկատվության տիրապետմանը ենթակառուցվածքների հետ կապված, բարձում էր որ մենք գյուղեր ունենք, որ կաբել կա այնտեղ, բայց մենք մալուխ կա, բայց մենք փորձում ենք ինչ-որ նոր մալուխ տեղ անցկացնել կամ կապ իրականացնել։ Այն մեխանիզմը, որ ունենք, կարգավորողի կողմից իրականացվող, որ առաջարկում է իր տեսարանին շատ դժվար էր դրանից օգտվել, որտեղ կարգավորողը ունի որոշման համաձայն օպերատորները ներկայացնում են իրենց եւ ցանցերի նախագծերը, ոչ միայն նախագծերը, այլ նաեւ հետագայում պլանավորվածն էլ, բայց թղթային տարբերակներ են ոչ օպերատիվ տեղեկատվությունից օգտվելու ճանապարհ։ Ընդ որում երևի միայն կարգավորողի համար եւ ասենք մեր համար օգտվող որպես, բայց մենք դիտարկում ենք դա ոչ միայն մենք տիրապետենք օգտվենք այդ տեղեկատվությունից, այլ նպատակ ունենք, որ այդ տեղեկատվությունից օգտվեն նաև այլ օպերատորները։ Իմաստն ինչու՞մ է կայանում, բայց որոշակի չափով։ Այնտեղ բաներ կան, որ ասենք որոշակի պայմաններ կսահմանվի կարգավորողի կողմից, թե ինչ մասով տեղեկատվություն կարող է ներառի, այսինքն հասանելի լինի։ Որպեսզի մյուս օպերատորը կարողանա իմանալ, այս ինչ տարածաշրջանում ինչ չկա կամ ինչը կա։ Ընդ որում եւ ենթակառուցվածքի պահով, ինչպես նաեւ մատուցվող ծառայությունների տեղեկատվություն էլ ապարունակելու, որ իր կողմից արժին կտեղ ներդրում իրականացնի, թե ոչ։ Այս էս բանը։
Մյուս բանը, որ կուզեի առաջնորդի, կարևոր կետը, իդեպ սա իրականացվելու գործընթացը բավականին հեշտ չի, նախ պետք է գործիքակազմ ունենանք էլեկտրոնային քարտեզագրման, նախատեսված է, որ կադաստրի կողմից ներկայումս իրականացվում են աշխատանքներ եւ հույսով է 24 թվականին երևի իրանք կավարտեն կորեական կազմակերպության հետ իրանք Հայաստանի ամբողջ տարածքի էլեկտրոնային քարտեզագրման համակարգ են ներդնում եւ տեղեկատվության հավաքագրում եւ մետատվյալների ներառում դրա մեջ մի խոսքով երբ որ այդ գործիքակազմը կլինի նաեւ կարգավորողի մոտ էլ կստեղծվի համապատասխան սերվեր բան կտեղադրվի երևի կամ ինչ որ մի Պարոն Գրիգորյանին կարծես արդեն ոնց որ արդեն կանչում են այդ անանուն օպոնենտը հարցադրողը ասում է որ արդեն ժամանակն է, որովհետև մենք ունենք եւս մեկ այստեղ բանախոս, որը դեռ չի ասել։ Շնորհակալություն պարոն Գրիգորյանին։ Ես հույս ունեմ, որ երբ որ ինձ թվում է բոլորս հույս ունենք եւ հավատում ենք, որ երբ որ լայնաշերտ ինտերնետի ռազմավարությունը կլինի այն տեսքով, որը որ հնարավոր կլինի ներկայացնել բոլորիս, այն կներկայացվի դիտարկումների, առաջարկությունների, բողոքների, գործընթացին հետևողների համար, չէ՞, պարոն Գրիգորյան։ Հույսով եմ, որ ընդունելու դեպքում կլինի այնպես ընդունված ծրագիր, որը ռազմավարություն, որը կբավարարի նաև շահառուներին, ոչ միայն պետությանը, այլ նաև շահառուներին։ Հրաշք, շնորհակալություն պարոն Գրիգորյանին, մի հատ մատիկ ցույց տվեք հələ։ Մատիկ, ահա, մազած, շնորհակալություն պարոն Գրիգորյան։ Եթե շատ եք վրազում, արդեն կարակ պրինցիպի լքեք, բայց կարող է ընթացքում ինչ որ հարցեր։ Ինչ գնացեք էլ ոչ ման չկա, բան 2-3 րոպե ման։ Իգոր Բարիսիչ, մենք գիտենք, որ կոնտենտի կարևորությունն էլ այստեղ կարևոր, որ կոնտենտի կրիտիկական, այսպես ասած, կայունությունը պետք է ապահովի, եւ այդ կոնտենտը որտեղ է ժողովուրդ ջան մեր մոտ Հայաստանում, որ տիրույթում է, արդյոք Հաջանա Չէ, հայկական կոնտենտը որտեղ է։ Դե լավ էլի, հայկական կոնտենտը կետը եւ կետով ասեց։ Ով ասեց։ Մալադեց, գովերքում եմ։ Պարոն Մկրտումյան։ Ասեցի կետը եմ կետը հայ։ Պարոն Մկրտումյան, այ ինչպես է ապահովում այ կետը եմ կետ հայի արագ եւ ապահով աշխատանքը։ Մի հատ կարաք մեզ ասեք այնց արագի մեջ ու ապահովի մեջ։ Դե հայաստանյան ուրեմն դոմեյների կառավարումը, որը իրագործում է մեր կազմակերպությունը, դա բավականին բարդ կառուցվածք է, որը պարունակում է DNS սերվերները, արագ կապը ինտերնետի հետ, այնիքած սերվերները, պայեստային սերվերները եւ այլ ամբողջ համակարգը պետք է անխափան աշխատի եւ ունենա շատ բարձր հուսալիություն, որովհետեւ եթե այդ սերվերները դադարում են աշխատել, ապա Հայաստանը դառնում է անհասանելի եւ դրա համար պաստորեն այդ բոլոր աշխատանքները կատարվում է մեր կազմակերպության կողմից։ Մյուս հարցը, որը վերաբերվում է կոնտենտի լիության կամ հայատար հայալեզու կոնտենտի վերաբերյալ իհարկե դա խնդիր է, որը ենթադրենք վերաբերում է բոլոր այս ոլորտի մասնակիցներին եւ մենք միշտ ուրախացում ենք, որպեսզի մարդիկ զբաղվեն հայկական կոնտենտի ուրեմն ավելացման, որովհետեւ եթե նայում ես Վիկիպեդիայում Հայաստանի հայալեզու հոդվածները բավականին քիչ են, կա եւ նաեւ Արմենիապեդիա, որը եւս նման հարցերով է զբաղվում, բայց այդ ամեն ինչը չի բավարարում այն բուն նպատակին, որտեղ հայալեզու կոնտենտը պետք է փոխարինի հանրագիտարանը, այսինքն դա պետք է լինի հանրագիտարան, հայկական եւ դա ամեն անգամ պետք է նոր տվյալներով, նոր հոդվածներով լիցքավորվի, քանի որ տեխնոլոգիաները շատ արագ զարգանում են եւ այդ առաջընթացը պետք է անպայման իր ուրեմն արտահայտությունը գտնի եւ հայալեզու ինտերնետի մեջ։ Պրոբլեմը նաեւ կայանում է նրանում, որ մեծամասնությունը հայկական
դոմեյների գտնվում է արտասահմանում, որովհետև տեղական հոսթինգ ընկերությունները չեն կարողանում ուրեմն մրցակից լինել արտաքին աշխարհի հոսթինգ տրամադրություն ընկերություններին եւ դա մեզ մտահոգում է եւ նույնիսկ մեր ռեգիստրատորները հաճախ մոտենում են մեզ եւ ասում են ինչու չենք ստեղծում Հայաստանում այդպիսի հզոր դատա կենտրոններ, որ բոլոր պարունակությունը հայկական կայքերի գտնվի Հայաստանում եւ մեր փողերը գնում արտասահման եւ պաստորը մենք կորցնում ենք այդ գումարները։ Հարցը դրանում է, որ ստեղծել մի այդպիսի դատա կենտրոն Հայաստանում, որը մրցակից լինի արտասահմանյան Amazon-ի կամ Contaboy-ի կամ ուրիշ ծառայություն մատուցողների հետ, դա գրեթե անհնարին է, եթե կառավարության օգնությունը չլինի։ Այսինքն, եթե կառավարությունը վերցնի իր վրա որոշ չափով ֆինանսավորումը այդ դատա կենտրոնների, հզոր դատա կենտրոնների ստեղծման, ապա այն ժամանակ հայկական լեզու կոնտենտը կկուտակվի Հայաստանում եւ այդ վտանգը չի լինի, որ եթե մենք կորցնում ենք ուրեմն արտաքին աշխարհի հետ կապը, այսինքն մենք մեր բոլոր կայքերը դադարեցնում են աշխատել։ Այդ շատ կարևոր բան եք ասում Իգոր Բարեսիչ, այսինքն մենք պետք է հասկանանք, թե ինտերնետի արտաքին աղբյուրների օրինակ հետ խնդիրներ ունենալու դեպքում մենք ինչ լուծումներ կարող ենք ունենալ, այսինքն ինչ սցենարներ կարող են լինել այդտեղ եւ ինչպես ապահովել գոնե, ասենք ասենք, ներքին ինտերնետ չասեմ, որովհետեւ դա ֆրագմենտացիա կլինի իհարկե, բայց ինչպես ապահովենք գոնե որոշակի ենթակառուցվածքների աշխատանքը, ինֆորմացիոն ենթակառուցվածքների աշխատանքը այդ պայմաններում։ Դրա մասին պետք է մտածել, դրա մասին եւ այսօք եւ իր գործընկերները հիմա մտածում են։ Ինձ թվում է մոտակա ապագայում հույս ունենք, որ այդ խնդրի լուծման մասով մենք կփորձենք գալ ինչ-որ հանգուցալուծման, բայց եկեք սենց մի բան պայմանավորենք, Ժողովուրդ ջան, ենթակառուցվածքների զարգացումը Հայաստանի Հանրապետությունում, տեղեկատվական ենթակառուցվածքների մասին է խոսքը, շատ կարևոր է, որպեսզի մենք պատրաստ լինենք այդ թռիչքաձև աճին թվային տրանսֆորմացիայի համար, աճին Հայաստանը վերափոխելու հաջողակ սոցիալական, տնտեսական, մարդկային մոդելի եւ կարողանանք մրցունակ լինել այս իրոք վերափոխվող աշխարհում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր բանախոսներին այսօր այստեղ լինելու համար։ Կարեն արդեն գնաց, իմ շնորհակալությունը չհասցրեց լսել, ես իրան առանձին կշնորհավորեմ, շնորհակալություն կհայտնեմ։ Իզե շնորհակալություն, խնդրում եմ Իգոր Բարեսիչին մոտենանք նաև մեր սեսիայից հետո, մենք ունենք հիմա մի հատ ուրիշ սեսիա, որպեսզի հասկանանք, թե այսօք, այսինքն ինտերնետ հանրություն հասարակական կազմակերպությունը ինչ է անում Հայաստանում, իր դերակատարումը նաև ինտերնետի կառավարման խորհրդում ու ինչ կարա անի ձեր համար, ինչպես ներգրավել, ինչպես լինել մեզ հետ, ինչպես լինել մեր կողքին։ Շնորհակալություն, մինչ մյուս հանդիպում։